Կառավարության քննարկման ներկայացվում 2023 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Այն կառավարության 2021-2026 թվականների գործնեության ծրագիրն ընդգրկող ժամանակահատվածի երկրորդ ամբողջական տարվա համար հաստատման ներկայացված բյուջեն է։ Այս նախագիծը պետք է ապահովի ֆինանսավորում այն ծրագրերի և միջոցառումների համար, որոնք իրականացվեն 2023 թվականի ընթացքում կառավարության ծրագրով սահմանված նպատակներին հասնելու համար։ 2023 թվականի բյուջեի նախագիծը մշակվել է միջազգային և տարածաշրջանային դժվարին մարտահրավերների պայմաններում։ Վերջին ամիսների ընթացքում համաշխարհային տնտեսական միջավայրը դարձել է ավելի անկայուն, միջազգային առևտուրը դանդաղել է, փոխադրումները դարձել են ավելի ծախսատար և ժամանակատար, ապրանքների և ծառայությունների գները շարունակում են աճել ամբողջ աշխարհում։ Նշված պայմաններն ուղղակի ազդեցություն ունեն մեր տնտեսական միջավայրի և գալիք տարվա մակրոտնտեսական միջավայրը դարձնում են դժվար կանխատեսելի։ Միաժամանակ, չնայած առկա բարձր ռիսկերին և անորոշություններին, Հայաստանում տնտեսական ակտիվությունը դրական զարգացումներ է դրսևորում։ 2022 թվականի 8 ամիսների ընթացքում տնտեսական ակտիվությունն աճել է 13.9%-ով, ինչի արդյունքում պետական բյուջեով սկզնապես սահմանված հարկային եկամուտների պլանը գերակատարվում է։ Դա թույլ է տալիս ոչ միայն պահանջված ամբողջ ծավալով ֆինանսավորել այս տարվա բյուջեով սահմանված ծախսային ծրագրերը և միջոցառումները, այլև լրացուցիչ ֆինանսական միջոցներ հատկացնել անվտանգային, տնտեսական և սոցիալական նոր նախաձեռնությունների իրագործման համար և արագացնել կառավարության 2021-2026 թվականների ծրագրային նպատակների իրագործման ընթացքը։ 2023 թվականի պետական բյուջեի կազմումն ուղղորդվել է կառավարության գործնեայության ծրագրի նպատակներով ու առաջնահերթություններով։ Բյուջեում առաջնահերթորեն տեղ են գտել այն ծրագրերը և միջոցառումները, որոնք առավել մեծ ազդեցություն ունեն կառավարության գործնեայության ծրագրով սահմանված նպատակների իրագործման վրա։ Կառավարության 2021-2026 թվականների գործնեայության ծրագիրը թիրախավորել է երկարատև բարձր տնտեսական աճի ապահովումը, տարեկան առնվազն 7% չափով և այդպիսին է նաև 2023 թվականի համար սահմանված նպատակը։ Ներկա տնտեսական զարգացումները հուշում են, որ 2022 թվականը կամփոփենք 11-12% տնտեսական աճով։ Այս փաստն ինքնին շատ դրական է, բայց գալիք տարվա 7% տնտեսական աճն ապահովելու նպատակով պահանջում է նաև, որ արագացնենք այն բարեփոխումները, որոնք պետք է բարելավեն տնտեսության մասնավոր հատվածի պայմանները, ինչպես նաև բարձրացնել պետական բյուջեով ֆինանսավորվող տնտեսական և սոցիալական ծրագրերի իրականացման արդյունավետությունը։ Նշվածից ելնելով, 2023 թվականի բյուջեի նախագծում ներառված տնտեսական ենթակառուցվածքային, կրթական և սոցիալական քաղաքականության իրականացման միջոցառումներն ընտրվել են այնպես, որ առկա ֆինանսական սահմանափակումների պայմաններում լավագույն պայմաններ ստեղծվեն 2023 թվականին կառավարության ծրագրով սահմանված տնտեսական աճի թիրախին հասնելու համար։ Կառավարության 2021-2026 թվականների գործնեայության ծրագրի առանցքային քաղաքականություններից մեկը հանրային հատվածի ֆինանսական հնարավորությունների կամ կառավարության հարկային եկամուտների ավելացումն է։ Հարկեր համախառ ներքին արդյունք ցուցանիշի բարելավումը այդ քաղաքականության հիմնական ցուցանիշն է, որը 2026 թվականի համար ծրագրով սահմանվել է 25%։ Կանխատեսվում է, որ 2022 թվականի արդյունքներով այդ ցուցանիշը կկազմի համախառ ներքին արդյունքի 23.2%-ը։ 2023 թվականին և հաջորդ յուրաքանչյուր տարում հարկերը համախառ ներքին արդյունքի նկատմամբ պետք է ավելանան տարեկան 0.5%-ային կետով, ինչը և արտացոլված է գալիք տարվա պետական բյուջեի նախագծում։ 2023 թվականին հարկային եկամուտները կկազմեն 2.204 միլիարդ դրամ, այս տարվա համար սպասվող ցուցանիշը գերազանցելով 280 միլիարդ դրամով, իսկ տարվա համար նախապես ծրագրավորված ցուցանիշը 360 միլիարդ դրամով։ Մակրոտնտեսական կայունությունը երաշխավորելու նպատակով շարունակելու է առանցքային նշանակություն ունենալ պետական պարտքի հուսալի կառավարումը։ Վերջին մակրոտնտեսական զարգացումները և դրամի արժևորումը նպաստել են նրան, որ 2022 թվականի արդյունքներով արձանագրվի համախառ ներքին արդյունքի նկատմամբ կառավարության պարտքի հարաբերության զգալի բարելավում։ Եթե 2021 թվականի արդյունքներով կառավարության պարտքը համախառ ներքին արդյունքի նկատմամբ կազմում էր 60.3%, ապա
Այս տարվա արդյունքներով այն կկազմի 53%-ից ցածր սահմանում։ Հաշվի առնելով կառավարության պարտն ավելի կառավարելի եւ անվտանգ միջակայքում կայունացնելու կարեւորությունը, նախատեսում են գալիք տարվա ընթացքում շարունակել այդ քաղաքականությունը։ 2023 թվականի ընթացքում նոր պարտքային միջոցների ներգրավումը կիրականացվի այնպես, որ տարեվերջին կառավարության պարտքի հանրագումարը գտնվի համախառ ներքին արդյունքի 50%-ի սահմաններում։ Դրանից ելնելով ծրագրում ենք, որ 2023 թվականի ընթացքում պետական բյուջեի դեֆիցիտը կկազմի համախառ ներքին արդյունքի 3.1%-ը։ Սեփական եկամուտների եւ ներգրավող միջոցների հաշվին ֆինանսավորելու արդյունքում 2023 թվականի ծախսերի հանրագումարը կկազմի 2 տրիլիոն 590 միլիարդ դրամ կամ համախառ ներքին արդյունքի 27.8%-ը։ Այն 2022 թվականի պետական բյուջեով հաստատված ծախսերը կգերազանցի 18.3%-ով։ Դա թույլ կտա ավելացնել անվտանգային և տնտեսական ենթակառուցվածքների բարելավման ուղղված ծրագրերի ֆինանսավորումը բոլոր սահմանված ուղղություններով, զգալի ֆինանսական ավելացումներ կկատարվեն տնտեսական և սոցիալական աջակցության ծրագրերին։